か。Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք առողջապահության նախարարության հանրային առողջության բաժնի գլխավոր կազմակերպիչ Մարիամ Մնացականյանին և գիտությունների ազգային ակադեմիայի էկոկենտրոնի սննդի ռիսկերի գնահատման կենտրոնի ղեկավար Դավիթ Պիպոյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք առողջ սննդից, հավասարակշռված սննդակարգից, առողջ ապրելակերպի խթանման ուղղված աշխատանքներից, ինչպես նաև պետական ծրագրերից։ Առողջապահության նախարարությունը շահագրգիռ կազմակերպությունների, գերատեսչությունների, գիտական կազմակերպությունների հետ նոր մոտեցմամբ է սկսելու աշխատել, մասնավորապես առողջ սննդի, հավասարակշռված սննդակարգի և առողջ ապրելակերպի խթանման հետ կապված իրազեկման աշխատանքներ են նախատեսված, բայց մինչ աշխատանքներին անդրադառնալը կխնդրեմ պարոն Պիպյանին ներկայացնել, թե այս ոլորտում ինչ խնդիրներ ունենք, ինչպես ենք մենք սնվում և իրենց ուսումնասիրության արդյունքները ներկայացնելուց հետո այնուհետև կանդրադառնանք պետական ծրագրերին, խնդրեմ։ Նախ շնորհակալություն եւս մեկ անգամ այս հնարավորության համար, քանի որ նախորդ տարվա վերջին մենք հանդես եկանք նաեւ բավականին այդպես խոշոր ասուլիսով, որտեղ ներկայացրինք մեր հետազոտությունների, ինչպես նաեւ մեր ծրագրի արդյունքները։ Կրկին պետք է նշեմ, որ ի ուրախություն մեզ Հայաստանի Հանրապետության Գիտության Կոմիտեի կողմից թիմերի համապնդման ծրագրի շրջանակում մենք ունենք դրամաշնորհային ծրագիր, որը կոչվում է Պարենային Անվտանգության եւ Սննդանյութերի Գնահատման Գիտամետ հետական կարողությունների հզորացում, և այս հետազոտությունները նաև ազգաբնակչության սննդային սովորույթների, ինչպես նաև սննդակարգի գնահատման աշխատանքներն իրականացնում ենք այս ծրագրի շրջանակում, որովհետև նախկինում ևս միշտ եղել է ցանկություն, բայց ցավոք սրտի չկային համապատասխան ֆինանսական միջոցներ, մասնավորապես ուսումնասիրություններն իրականացվում են ոչ միայն Երևան քաղաքում, այլ ամբողջ հանրապետությունում, և ուզում եմ այսօր մի փոքր այլ շեշտադրում անել, քանի որ նախորդ ասուլիսից հետո մանրամասն ծանոթացել եմ նաև ինչպես պատրաստված նյութերին, այնպես էլ մեր սպառողների և ընդհանրապես հետևողների կարծիքներին, մեկնաբանություններին, և կարծում եմ այս անգամ պետք է պարզաբանել որոշակի խնդիրներ, որովհետև նախ հասկացա, որ տերմինների և եզրույթների հետ կապված շատ կարևոր խնդիր կա, և մասնավորապես առաջի խնդիրը, որը նկատեցի, երբ ես օգտագործում եմ «թեսնում» բառը, մարդկանց մոտ և շատ-շատերի մոտ այս տերմինը բացառապես անբավարար սնուցման կամ երբեմն նաև սովի հետ է ասոցացվում։ Հետևապես կուզեմ այսօր շատ կարևոր մի խնդրից սկսենք, որպեսզի հասկանանք, որ թերսնումը միայն անբավարար սնուցումը չէ, որովհետև ընդհանրապես թերսնման հետ բախվում են բոլոր երկրները, և թերսնման տարբեր ձևեր կան, օրինակ մի դեպքում դա կարող է լինել սննդարար նյութերի կամ ինչպես մենք ենք ասում, հա, մակրոնուտրիենտների, օրինակ բավարար քանակությամբ սպիտակուցների, բավարար քանակությամբ ածխաջրերի կամ ճարպերի ընդունման հետ կապված, բայց դրա հետ մեկտեղ կարող է լինել ազգաբնակչության տարբեր միկրոէլեմենտների, ինչպես նաև միկրոսննդանյութերի հետ կապված, որի մեջ են մտնում արդեն նաև վիտամինները, տարբեր էլեմենտներ, և որպեսի մարդկանց համար ավելի պատկերավոր լինի, օրինակ բերեմ, երբ մենք ասում ենք, որ մեր երկրում կա յոդի հետ կապված խնդիր, և մենք աղը յոդացնում ենք, որպեսի ազգաբնակչությունը բավարար քանակությամբ յոդ ստանա, սա ևս ժամանակին իրականացվել են համապատասխան ուսումնասիրություններ, որոնք արձանագրել են, որ սննդակարգում կա նմանատիպ խնդիր, և որոշվել է, որ հարստացման եղանակով յոդի պետք է իրականացնել նշված աշխատանքները։ Կարծում եմ, որ և զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների համար և սպառողների համար դեռևս բոլորը հիշում են, որ ժամանակին շատ խոսվեց նաև մենք երկրում ունենք երկաթի հետ կապված կամ ֆոլատների հետ կապված խնդիր, և այս ծրագիրը, որ մենք իրականացնում ենք, ամբողջ նպատակն է հասկանալ նաև մեր ազգաբնակության սննդային սովորույթները։ Ինչու? Որովհետև նախորդ անգամ, երբ առողջապահության նախարարությունը հանդես եկավ համապատասխան առաջարկով, մեր կենտրոնի նաև կարծիքը և դիրքորոշումը պայմանավորված էր այն հանգամանքով, որ մենք մինչև մանրակրկիտ չուսումնասիրենք հանրապետությունում և բոլոր մարզերում հացի և ալրային հենքով մթերքների սպառումը, չենք կարող լիարժեք ռիսկի գնահատում իրականացնել։ Եվ ես իսկապես շատ ուրախ եմ, որ այսօր 2022 թվականին մենք արդեն ունենք այս ամբողջական պատկերը, ինչպես Երևան քաղաքում, այնպես էլ մարզերում, և ամենակարևոր խնդիրը, որը որ կուզեի բարձրաձայնել,
ունել եւ նաեւ զրուցել ենք նաեւ այս թեմայով Տիկին Նացականյանի հետ։ Մեր հետազոտության նոր մոտեցումը եւս շատ կարեւոր է, այսինքն մենք եւս աշխատում ենք կլաստերային հետազոտության մեթոդով եւ ազգաբնակչության տարբեր խմբեր ենք առանձնացնում եւ առանձին իրականացվում է տվյալ խմբերի ռիսկի գնահատումը։ Օրինակ, տեսեք, եթե մեր հետազոտությունները փաստում են, որ Երևան քաղաքում օրինակ սպառողների մեծ մասը, հա, ճնշող 70%-ը 150-ից 200 գրամ հաց օգտագործողների խմբին է պատկանում, ապա գյուղական համայնքներում մենք ունենք բնականաբար ավելի շատ հացի սպառում։ Հետևաբար այս կարևոր եւ գիտական տվյալները մեզ անհրաժեշտ են նաեւ հետագայում, ինչպես հիմա է ընդունված գիտահեն, ինչպես նաև ապացուցողական տվյալների բազայի հիման վրա, ոչ միայն քաղաքականության, այլ նաև հանրային իրազեկման արշավների իրականացումը։ Կուզեմ դարձալ անդրադառնալ նախորդ իմ ասուլիսից հետո մի շարք սպառողների կողմից բարձրաձայնված խնդիրների հետ կապված, մասնավորապես որոնք որ վերաբերվում էին, որ այս ամենը մենք էլ գիտենք, բայց գումար չունենք։ Մեր հետազոտությունները ցույց են տալիս շատ կարևոր մի խնդիր։ Այո, Հայաստանի Հանրապետությունում բնականաբար կան բազմաթիվ սոցիալական խնդիրներ, եւ եթե ձեզ թվում է, որ գիտական կենտրոնը, որը հետազոտությունները իրականացնում, իրականությունից կտրված է կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ, ապա պետք է ասեմ, որ գիտեք, մինչեւ վերջերս գիտության ոլորտում եղել են շատ ցածր աշխատավարձներ, այսինքն գիտնականները դարձալ ձեր նման մարդիկ են, որոնք բախվում են նույն սոցիալական խնդիրներին եւ շատ լավ հասկանում են, որ կա սոցիալական խնդիրներ, բայց այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունում աղքատ է բնակչության 23.5%-ը, միջին աղքատ 10.6%-ը եւ ծայրահեղ աղքատ 1%-ը, եւ մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ թերսնման խնդրի հետ բախվում են ոչ միայն այն խմբերը, որոնք ունեն ընտանիքում եկամուտների հետ կապված խնդիր, այլ նաև սխալ սննդային սովորույթներ ունեն եւ սխալ սննդային սովորույթներով պայմանավորված տարբեր առողջական խնդիրների հետ բախվում են նաեւ ի զարմանս ինձ եւ ի զարմանս ձեզ, նաեւ ֆինանսական միջոցներ ունեցող մարդիկ, եւ մենք 2020 թվականին համավարակի պայմաններում իրականացրինք հետազոտություններ եւ նկատեցինք, որ համավարակը շատ ավելի բացասական ազդեցություն էր թողել կայուն եկամուտներ ունեցող ընտանիքների վրա, որովհետեւ մնալով տանը իրենք պատվիրել էին քաղցրավենիքներ, ֆաստֆուդեր, թխվածքներ, աղի բարձր պարունակությամբ, հա, այդպես ջերկիներ էին օգտագործել, որը որ շատ ժամանակ այս մթերքները, որը որ մենք թվարկում ենք, մարդը պետք է գումար ունենա, որ ձեռք բերի, որովհետև բոլորդ կարծում եմ շատ լավ գիտեք, որ իմ կողմից թվարկված բոլոր մթերքները բավականին բարձր գին ունեն։ Հետևապես այն կարծիքը եւ այն մոտեցումը, որ թերսնման ձևերի հետ եւ ընդհանրապես սխալ սննդային սովորույթների հետ բախվում են բացառապես ցածր եկամուտներ ունեցող ուրեմն սպառողները, բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Եվ մի կարևոր դարձալ լրացում անեմ, եւ ինչու եմ շատ սիրում նաեւ այս հետազոտությունները, որը որ մենք իրականացնում ենք տարբեր խմբերում, եւ հատուկ պետք է շեշտեմ, որ մեր այն սպառողները, որոնք մասնակցում են մեր հետազոտություններին եւ ընտրանքը, որոշվում է համապատասխան մասնագետների ներգրավմամբ, որպիսի բավականին բարձր ճշգրտության աստիճան ունենանք, եւ գիտեք, ես նախորդ անգամ եւս ներկայացրի, որ օրինակ այն պատկերը, որը մենք տվել էինք եւ սպիտակուցների, ածխաջրերի, ճարպերի, կալորիաների մասով, մենք հաշվարկը իրականացրել ենք 88 մթերքի մասով, այսինքն սրանք բավականին մեծ թվով մթերքներ էին ուսումնասիրվել, որի մեջ մտնում էր հատիկեղենը եւ ալրային հենքով մթերքները 11 անուն, միս եւ մսամթերք 10 անուն, ձուկ 3 անուն, կատկատնամթերք եւ ձու 9 անուն, ճարպայուղային արտադրանք, մրգեր, բանջարեղեն, շաքար, մեղր, հրուշակեղեն, ինչպես նաեւ ջուր եւ հանքային ջուր։ Եվ արդյունքում այն պատկերը, որը որ ներկայացրի նաեւ, որ մեզ մոտ օրինակ ազգաբնակչության բավականին մեծ խմբի մոտ օրինակ ընդհանուր 50%-ը էներգիայի կազմում է օրինակ հացը եւ ալրային հենքով մթերքները, պետք է ասեմ, որ մենք այսօր ցավոք սրտի ունենք մարզեր եւ ունենք այնպիսի տարածաշրջաններ, որտեղ ազգաբնակչության 35%-ը կալորիաների 75% եւ ավելին ստանում է հացից, ալրային հենքով մթերքներից եւ կարտոֆիլից։ Սա ինչ է նշանակում, որ մենք ունենք այնպիսի մարզեր, որտեղ ամեն 3-ից 1 քաղաքացին արդեն իսկ բախվում է այս խնդրի հետ։ Պարոն Պիպոյան, եթե դեռ մանրամասներին կանդրադառնանք ձեր զեկույցի, բայց եթե ընդհանուր ասենք, փաստորեն մենք ունենք խնդիրներ թերսնման հետ կապված, սխալ սննդային սովորույթների հետ կապված,
Ինչ այդ կթվարկեք։ Իհարկե։ Տեսեք, առաջի խնդիրը, որը որ թվարկեցինք, դա թերսման տարբեր ձևերն էր։ Սա շատ կարևոր խնդիր է, որ մարդիկ չպատկերացնեն, որ թերսնումը դա բացառապես անբավարար սնուցումն է, եւ նաեւ մի հետաքրքիր պատկեր ներկայացնեմ, որը ներկայացրել եմ նաեւ նախորդ անգամ։ Տեսեք, մեր ազգաբնակչության ստվարզանգված մտածում է, որ եթե մարդը ստանում է օրական անհրաժեշտ կալորիան, ուրեմն վերջնա, այլևս որևէ խնդիր չունի։ Եվ հաճախ մարդիկ ուշադրություն չեն դարձնում, որ երբ խոսում ենք ընդհանրապես հավասարակշռված կամ մեր ժողովրդի կողմից սիրված բալանսավորված սննդակարգ տերմինով, ապա մենք ունենք հստակ միջազգային առողջապահական մարմինների կողմից տրվող ցուցումներ, թե օրինակ որքան պետք է կազմեն սպիտակուցները, այդ սպիտակուցների քանի տոկոսը պետք է լինի կենդանական ծագում ունեցող աղբյուրներից, որքան պետք է կազմեն մեն ճարպերը, որքան պետք է կազմեն ածխաջրերը, եւ այս խախտումները եւս հանդիսանում են սխալ սննդային սովորույթներ, որոնք մարդկանց մոտ կարող են առաջացնել մի շարք առողջական խնդիրներ։ Մասնավորապես մեր հետազոտությունների արդյունքում, օրինակ եկանկային եզրահանգման, որ օրինակ ազգաբնակչության մոտ 35%-ը անգամ չի ստանում բավարար քանակությամբ կալորիա, ասինքն արդեն իսկ չեն խոսում սպիտակուցներից, ճարպերից, ածխաջրերից, որտեղ 35%-ը ստացել է ընդամենը 1664 կիլոկալորիա, այսինքն 1/3 ազգաբնակության 1/3-ը բախվում է այսօր ոչ բավարար քանակությամբ սնունդ ունենալու խնդրին։ Սա շատ կարևոր երևույթ է։ Հետագայում բնականաբար իրականացվել են նաև հաշվարկներ, թե քանի տոկոսն ենք ստանում բավարար անհրաժեշտ քանակությամբ ճարպերի, բայց քանի որ այս թեման, գիտեք, շատ մեծ է եւ նախորդ անգամ եւս շատ երկար ասուլիս ենք ունեցել, շատ կարևոր է նաև աղբյուրները, որովհետեւ մենք ասում ենք ճարպեր, բայց այստեղ եւս շատ կարևոր խնդիր կա։ Մենք ունենք հագեցած ճարպաթթուներ եւ մշտապես ասում ենք, որ խուսափեք հագեցած եւ տրանս ճարպաթթուներ պարունակող ընդհանրապես մթերքների սպառումից, մյուս կողմից մենք մարդկանց մշտապես ուղղորդում ենք, որ փոխարինեն բնականաբար մոնո չհագեցած եւ պոլի չհագեցած տարատեսակներով կամ փոխարինեն բուսական աղբյուրներով, բայց կարծում եմ որևէ մեկի համար այսօր գաղտնիք չէ, որ այսօր եթե մենք գնանք նաեւ տաղավարներին մանգանք, գիտեք, ամեն տարի շատ ավելի տարածվում է այն երևույթը, որ նույն կատնամթերքի արտադրությունը կազմակերպում է կաթնայուղի փոխարինիչով, տարբեր, հա, նաև բուսայուղերի ավելացմամբ, ինչը բնականաբար ավելացնում է նաև վտանգը, որ ազգաբնակչությունը կարող է ստանալ մեծ քանակությամբ տրանսճարպաթթուներ։ Շնորհակալություն, խոսք փոխանցենք Տիկին Նացակարյան, մենք դեռ ձեր 80-նասերիցներին կանդրադառնանք։ Տիկին Նացակարյան, խոսվեց թե ինչ խնդիրներ ունենք մենք սնվելու հետ կապված, այս վատ սովորույթները կամ ոչ ճիշտ սովորույթները ինչին կարող են հանգեցնել, ինչ խնդիր, առողջական խնդիրներ են ի հայտ եկել մեր հասարակությունում այս վատ սովորույթներով պայմանավորված, եւ նոր աշխատանքային գործելավոչ ինքնաբերում անդրադառնանք, մասնավորապես որ նոր աշխատանքային խումբ է ձևավորվում շահագրգիռ գերատեսչությունների, գիտական հատվածի ներկայացուցիչների մասնակցությամբ, ինչ է արվելու։ Շնորհակալություն հրավերի համար։ Ասենք խնդիրներից, հա, մենք ունենք առողջ ապրելակերպի խթանման ուղված լուրջ ուղղություն։ Առողջ ապրելակերպի խթանումը դա շատ կարևոր ուղղություն է, հաշվի առնելով, որ մեր կենսակերպով պայմանավորված հիվանդությունները, հիվանդությունների 50%-ը, ոչ վարակիչ հիվանդությունների մասին է խոսքը, պայմանավորված են հենց իսկ կենսակերպով, այդ թվում եւ առողջ սննդին ուղված առողջ սննդակարգի ճիշտ բալանսավորված եւ առողջ սննդակարգը այդ թվում այդ գործոններից մեկն է։ Այսօրվա դրությամբ հիմնական 4 ոչ վարակիչ հիվանդությունների մահացությունը, 4 ոչ վարակիչ հիվանդությունների պայմանավորված է հենց այդ ռիսկի գործոններով, դա ծխախոտի օգտագործումն է, դա անառողջ սննդի օգտագործումն է, այսինքն ավելցուկային կամ չարաշահում, աղի չարաշահումն է, բարձր ազատ շաքար ունեցող սննդամթերքի օգտագործումն է, ալկոհոլի չարաշահումն է եւ այլն։ Այսօրվա մեր դեմ դրված խնդիրների լուծման համար առողջապահության նախարարությունը որոշ քայլեր է իրականացնում։
Ասենք, որ մշտապես էին իրականացվում այդ քայլերը, սակայն մենք ունենք իրոք խնդիրներ, որոնք որ մշտապես մնում են մեր օրակարգում։ Այդ խնդիրների լուծման համար, ոնց ասեցիք, առողջապահության նախարարության կողմից նախաձեռնվել է իրականացնել, հավաքել, այսպես ասած, աշխատանքային խումբ, որպիսի առողջ սննդակարգին ուղված միջոցառումների իրականացման համար։ Այդ աշխատանքային խմբում ներառվելու են տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ, դա լինելու է տարբեր գիտական ոլորտի ներկայացուցիչներ, միջազգային գործընկերների ներկայացուցիչներ միջազգային կառույցներից և այդ ոլորտում աշխատող տարբեր մասնագետներ։ Ասեմ, որ շատ կարևորում ենք այդ խմբի, այսպես ասած, տարբեր շահագրգիռ կողմերի աշխատանքը, համատեղ աշխատանքը, հաշվի առնելով, որ սննդին վերաբերվող կոնկրետ առողջ սննդին ուղված խնդիրներին վերաբերող հարցերը չեն կարող լինեն միայն առողջապահության նախարարության խնդիր, դա միջոլորտային խնդիր է։ Եթե մենք ասում ենք երեխաների զարգացման հետ կապված խնդիրների, ապա կրթումը երեխաների պետք է սկսվի նույնիսկ նախադպրոցական տարիքից։ Եվ այդ կրթումը առողջ սննդի վարքագիծը ձևավորվում է հենց այդ տարիքից, փոքր տարիքից։ Դեռ սկսվում է իհարկե ընտանիքում, սակայն այն երեխաները, որոնք հաճախում են նախակրթական հաստատություններ և հետագայում արդեն դպրոցական տարիների ընթացքում, այդ սովորությունները ամրապնդվում են և մնում են իրենց հետ ամբողջ իրենց կյանքում, և հետագայում արդեն շատ դժվար է փոխել սովորությունները։ Եվ արդեն իսկ այդ տարիքից սկսված, եթե մենք ճիշտ կրթենք և ճիշտ կարողանանք ապահովել բոլոր պայմանները, որպիսի չհասնեն անառողջ սննդի օգտագործման երեխաները չկան այդ ուղի, այսօր մենք ունենք այդ խնդիրները։ Տեսեք, հետազոտությունները ասում են, որ վկայում են, որ մոտավորապես 50% երեխաների օգտագործում է ամեն օր օգտագործում են քաղցրավենիքներ, հրուշակեղեններ, տարբեր թխվածքներ։ Երեխաների 30%-ը ամեն օր օգտագործում են չիպս։ Նրանք տեսնում են մեծերի սովորությունները, տեսնում են գովազդները, դրա համար եմ ասում, ես խնդիրը իրոք բազմակողմանի է։ Պետք է աշխատել և կրթական հաստատություններում, և գովազդը ուղված երեխաներին պետք է վերահսկվի իհարկե, և մակնշումը պետք է լինի համապատասխան, քանի որ չարաշահումը մարդիկ, որոնք որ գնում են ինչ-որ մի ապրանքատեսակ, պետք է իրազեկված լինեն, թե ինչ է պարունակում այդ ապրանքատեսակը, պետք է ուշադիր լինեն։ Այդ կրթությունը մեծահասակների շրջանում էլ նաև նույնպես պետք է հասկանան, որ պետք է կարդալ պիտակները, ճիշտ կարդալ պիտակները, հասկանալ, ինչ է պարունակում այդ կոնկրետ արտադրատեսակը։ Եվ այդ բոլոր ուղություններով անհրաժեշտ է իրականացնել շատ լուրջ միջոցառումներ, և մենք նախատեսում ենք դա իրականացնել մեր գործընկերների հետ միահամատեղ, բացի իրազեկման աշխատանքներից, օրենսդրական որոշ աշխատանքներ պետք է իրականացվեն, օրինակ դպրոցական սննդի կազմակերպման հետ կապված փոփոխություններ պետք է իրականացվեն, նույնպես նախադպրոցական սննդի հենց կազմակերպման հետ կապված պետք է որոշ շտկումներ արվեն այդ արդեն իսկ գործող նորմերի մեջ, արդիականացվեն այսօրվա պայմանների հետ կապված։ Եվ այլ միջոցառումներ, ես ճիշտ եմ հասկանում, սա չի լինելու մի անգամիա կամ թեկուզ մեկ-երկու անգամիա իրազեկման միջոցառումներ, սա համալիր մոտեցում է բոլոր շահագրգիռ գերատեսչությունների ներգրավմամբ և բազմակողմանի աշխատանք է տարվելու, ինչպես նշեցիք, կրթական հաստատություններ սկսած մանկապարտեզներից, գովազդի շուկայի վերահսկողություն, ինչպես նաև իրազեկում հասարակության լայն շրջանակներում։
Այո, իհարկե, շատ լայնածավալ երկարատև աշխատանք է, ընդ որում մենք անցյալ տարի ռազմավարությունը ընդունվեց առողջ ապրելակերպի խթանման ուղղված ռազմավարությունը եւ միջոցառումների ծրագիրը, այդ միջոցառումների ծրագրովել են նախատեսված իհարկե գործողություններ, որոնք նույնպես պետք է մենք հասնենք միասին։ Եվ մեր գործընկերների ակտիվ մասնակցությունը շատ կարևորում ենք այդ այդ միջոցառումների իրականացման հարցում։ Բացի դրանից ասեմ, որ ցանկացած միջոցառում իրականացվող ցանկացած ուղղություն, որը որ իրականացնում է առողջապահության նախարարությունը, պարտադիր ունի ապացուցահեն հենք։ Այդ ապացուցահեն տվյալները մեր գիտական դաշտի գործընկերները, որոնք որ մեզ կարողանում են տրամադրել եւ իրականացում են իրենց կողմից, այդ հենքը հենց շատ կարեւոր է մեր համար եւ դրանից ելնելով մենք իրականացնում ենք, տեսնում ենք արդեն իսկ մեր խնդիրները, որտեղ ինչ բացեր կան, վերհանվում են արդեն օրենսդրական բացերը կամ ընդհանրապես քաղաքական առումով, հա, մեր քաղաքականության վարման առումով ինչպիսի ուղղություններ ենք ավելի կարևորում այս պահին, հա, եւ իրականացվում են տարբեր միջոցառումներ հենց այդ ուղղությունների, այդ բացերի շտկման ուղղությամբ։ Ճիշտ նշեցիք, այո, այդ միջգերատեսչական եւ միջոլորտային աշխատանքի աշխատանքները երկարատև պետք է լինեն եւ ներառված են ինչպես կրթության նախարարությունը, կրթության, մշակույթի, սպորտի նախարարությունը, այնպես էլ էկոնոմիկայի նախարարությունը, գյուղատնտեսության ոլորտը, տարբեր այլ գերատեսչություններ այդ։ Դուք նշեցիք, թե երեխաների քանի տոկոսն է ամեն օր օգտագործում քաղցրավենի, քանի տոկոսը չիպս, վստաբար նաև կան թվեր կազմված ըմպելիքի հետ կապված։ Շատ է խոսվել այդ մասին, բայց պետք է խնդրեմ, որպես ոլորտի մասնագետ ներկայացնեք, թե դա ինչի կարող է հանգեցնել։ Տեսեք, երկարատև ընդունումը, եթե տեսնում եք, որ չարաշահում է տեղի ունենում աղի օգտագործման, ապա դա կարող է բերել տարբեր սրտանոթային հիվանդությունների, առաջին հերթին սրտանոթային հիվանդությունների առաջացման։ Երեխաների մոտ այդ թիվը այդքան բարձր չէ, բայց տարիքային սա, քանի որ մենք ասացինք, հա, որ դա այդ տարիքում արդեն ձևավորվում է սովորությունը, ձևավորում է կենսակերպը, որը որ տարիների ընթացքում մնում է այդ երեխաների հետ։ Եվ այդ կենսակերպը, եթե պահպանվում է, ապա դա անպայման կբերի տարբեր հիվանդությունների առաջացման։ Առաջին հերթին դա սրտանոթային հիվանդությունների առաջացման ռիսկը բարձրացնում է, շաքարային դիաբետի, քաղցրավենիքի բարձր օգտագործումը, տարբեր չարորակ նորագոյացությունների, եթե այլ տարբեր կանցերոգեններ պարունակող մթերքների օգտագործման դեպքում, կատվածների եւ այլն։ Շնորհակալ եմ, պարոն Գինգան, խնդրեմ դուք էլ անդրադառնաք այս վատ սովորությունը սխալ սննդի հետ կապված կամ թերսնման հետ կապված ինչ խնդիրների կարող են հանգեցնել։ Մենք ունենք օրինակ տվյալներ, որ քաշի ավելցուկի միտում են նկատվում ինչ-որ տարիքային խմբումի գուցե։ Շատ լավ, նախ ես, քանի որ նաև միաժամանակ սննդամթերքի անվտանգության մասնագետ եմ եւ զբաղվում եմ սննդամթերքի անվտանգության խնդիրներով, ես առիթից կօգտվեմ, որ ավելի խնդրին համալիր պատասխան տամ, որովհետեւ տեսեք, մենք այս շեշտադրում կարևոր պետք է անենք եւ ես պետք է խոսեմ մի շատ կարևոր խնդրի մասին, որը այսօր ամբողջ աշխարհում է դառնում շատ արդիական խնդիր, դրանք վերամշակում անցած մթերքներն են, հա, մենք չպետք է այսօր խոսենք միայն բաղադրիչից։ Դուք պատկերացեք այդ չիպսերի արտադրության ոլորտում կամ այդ բուրգերների, ես այսօր գնում եմ Երևանում երեկոյան ժամերին, նոր սովորույթ եմ նկատում եւ նոր տենդենց, որ ծնողները առանձին սեղանի են նստում եւ երեխաների համար տեսնում ես ինչ են պատվիրում, այդ հա տարբեր ֆրիտյուրներում պատրաստած կարտոֆիլները, այդ չիպսերը եւ այդ ուտելիքները, որը որ պատվիրում են երեխաների համար, այսօր նոր նաեւ հասկացություններ ունենք եւ մասնավորապես այդ
ուլտրավերամշակված սնունդ հասկացությունն է, որտեղ օգտագործվում է նաև տրանսճարպատություններ, աղի բարձր պարունակություն, շաքարի բարձր պարունակություն, սննդային հավելումների եւ ամենակարևոր խնդիրը, դուք պետք է հիշեք, որ նաեւ շատ բարձր ջերմաստիճանում, երբ որ այս մթերքը վերամշակում է անցնում, այնտեղ առաջանում են ազատ ռադիկալներ եւ արդեն օրգանիզմի համար կարող է օքսիդատիվ ստրես առաջացնել եւ տարբեր հիվանդությունների առաջացման պատճառ հանդիսանալ։ Տրանսճարպատություններից, եթե խոսեցինք, հստակ կապացված է, որ նրանք նպաստում են եւ ճարպակալմանը, եւ երկրորդ տիպի շաքարային դիաբետի առաջացմանը, եւ տարբեր հիվանդությունների զարգացմանը, եւ ինչն է այստեղ կարևոր, որ ես կուզեի շեշտադրել։ Մենք պետք է հասկանանք, որ առողջ սննդային, եւ ես միշտ ասում եմ, իրավունք չունենք ասել առողջ, առողջարար, որտեվ սա սննդային սովորույթներ են, որը որ մարդուն մենք հետո պետք է պատրաստենք դպրոցի, հետո պետք է պատրաստենք բուհի, եւ արդյունքում մենք այսօր խոսում ենք շաքարի բարձր պարունակությամբ մթերքների վնասակար լինելուց, բայց որպիսի մարդկանց մոտ դարձալ չստեղծվի տպավորություն, որ մենք իրականությունից կտրված ենք։ Ցավոք սրտի այսօր գործող իրականությունն է այդպիսին, որ եւ ուսանողը, եւ դպրոցականը ստիպված է այդ մթերքներ ուտել։ Ինչի՞, որովհետեւ մենք ունենք կարճ դասամիջոց, եւ չկան համապատասխան պայմաններ, որ մարդուն հիմա ես այսօր ասեմ, հարգելի ուսանող, դու պետք է գնաս ուտես ամբողջահատիկ ինչ որ մթերք, պետք է օգտագործես բանջարեղեն եւ պետք է օգտագործես մի փոքր, չգիտեմ, ինչ որ լոբազգի կամ ձուկ կամ միս կամ ձու։ Այդ ուսանող ինձ չի պատասխանի, իմ դասամիջոցը քանի րոպե է, որ ես այդ քո նշած մթերքներ ուտեմ կամ որտեղից գնամ ձեռք բերեմ, մենք չունենք համապատասխան բուֆետ։ Դրա համար այսօրվա նաեւ մեր եւ նաեւ աշխատանքային խմբում պետք է բարձրաձայնվեն բոլոր այս խնդիրները, որովհետեւ այնպես չէ, որ մեկ բաղադրիչով կամ միայն հանրային իրազեկումով մենք կարող ենք այս խնդիրը լուծել։ Ցավոք սրտի դա այդպես չէ, եւ պետք է ջանքեր գործադրել եւ ստեղծել նաեւ համապատասխան ենթակառուցվածքներ, որտեղ սա եւս շատ կարեւոր է։ Մի կարեւոր օրինակ կուզեի բերել։ Զարգացած երկրներում նաև բուհական համակարգում գործում են բուֆետներ, ճաշարաններ, որոնք պետական վերահսկողություն են անցնում, եւ գինը ավելի մաչելի է, քան կամայական ֆաստֆուդի կետ, որովհետեւ հաշվարկները ցույց են տվել, որ 1 անգամ ավել գումար կտաս, 2 անգամ ավել գումար կտաս, բայց եթե լավորակ մասնագետների կողմից պատրաստված եւ նաեւ լավ պայմաններում գործող բուֆետ կա, որտեղ գալիս են քո համակուրսեցիները, որտեղ դուք կարող եք շփվել, այնուամենայնիվ միշտ նախապատվությունը ուսանողը կտան առողջ չարար եւ բալանսավորված սննդակարգին։ Եվ ի դեպ շատ կարեւոր մի բան կուզեի ասել, դարձալ այս հավասարակշռված սննդակարգի հետ կապված, այսօր մարդիկ կան, որոնց թվում է, թե իրենք առողջ ապրելակերպի են հետևում եւ օգտագործում են միայն ճարպեր եւ սպիտակուցներ, եւ եթե իրենց հարցնեք, իրենք նշում են, մենք շատ այդպես գեղեցիկ նիհարում ենք, հիշեք, որ դեռևս քաշը միակ ցուցիչը չէ առողջության։ Անշուշտ երկարևոր է, որ մարդը ունենա առողջ մարմնի զանգվածի ինդեքս, եւ շատ կարևոր է նաեւ, որ ծնողները դեռահասների հետ, երեխաների հետ պատշաճ աշխատանք իրականացնեն եւ հասկանան, որ երբ որ երեխան ունի հարբուխ, երեխան ունի առողջական խնդիր, դուք անպայման դիմում եք մասնագետի եւ չեք ամաչում։ Բայց մեր հասարակության մեջ ցավոք սրտի շատ կարևոր խնդիր կա, այդ հոգեբանական խնդիրը նաեւ, ի դեպ գիտեք, որ քանի որ էկոկենտրոնը նաեւ ունի ամբյոն, որ ցյանս կրթության հարցերով է զբաղվում, շատ հաճախ դպրոցական երեխաներ են գալիս եւ սովորեցնում ենք երեխաներին ինչպես հաշվարկել մարմնի զանգվածի ինդեքսը, ինչպես հասկանալ, ինչ քաշ պետք է ունենան այդ տարիքում, եւ ես նկատում եմ նաեւ այն կատակները, որը որ երեխաները իրար հետ անում են։ Այսինքն, սա նշանակում է, որ մենք նաեւ դպրոցականներին պետք է կրթենք, պետք է ունենանք համապատասխան առարկայական ծրագրեր, որպեսզի մարդիկ հասկանան, ինչ է առողջ մարմնի կամ ընդհանրապես, հա, մարմնի զանգվածի ինդեքսի նորման ինչքան է, որ դեպքում է, երբ կա ավել քաշ, որ դեպքում կա ճարպակալում, սրանք շատ կարևոր խնդիրներ են նաև հանրային ընկալման տեսանկյունից, որովհետև հավատացեք, մինչև երեխան չստանա համապատասխան կրթություն, ի դեպ մի կատակ դրվակ պատմեմ, մի քանի օր առաջ գնացել էի ընկերներիցս մեկի տուն եւ իր փոքրիկ երեխաներն էին եւ երեկոյան ուշ ժամ էր, այն ժամը, որ ես ընդհանրապես չեմ սնվում, եւ սեղանին դրված էր շատ վատորակ ուտելիքներ, որոնք երեխաների համար են, եւ այսպես իրենք պահեցին, որ ես չօգտվեմ, ես իրենց այդպես շատ գեղեցիկ ժպիտով ասացի, որ անգամ եթե խնդրեք, ես այսպիսի վատորակ մթերքների մատով չեմ դիպչի, իրենք իհարկե զարմացած մնացին, բայց այնուամենայնիվ սա շատ կարևոր աշխատանք է, որովհետեւ երբ որ ինձ մոտ ծնող ասում է, դե ինչ անեմ, երեխան սիրում է, իսկ գներեք երեխան որտեղից համը գիտի, այսինքն ապենհայտ է, որ որոշ դեպքերում տատիկները եւ պապիկները շատ կն
կներեք երեխայի ձայնը կտրելու համար են այդ քաղցրավենիքներով երեխաներին երես տալիս եւ հետագայում մենք պետք է հասկանանք որ մարդ երբ ձևավորում է արդեն սխալ սննդային սովորույթներ շատ մեծ ջանքեր է պահանջում նրան վերադառնալ առողջ ապրելակերպի եւ առողջարար սննդային սովորույթների որովհետեւ նաեւ այն համային բուրավետիչները այն նյութերը որոնք որ օգտագործվում են այս արտադրություններում ցավոք սրտի մարդկանց դնում են նաեւ կախվածության մեջ եւ արդեն մարդը բնական համը մոռանում է Շնորհակալ եմ մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ Տիկին Նացականյան առաջին հարցը ձեզ է ուղված Շատ քննարկվեց հանրային սննդի վայրերում աղջիկ օգտագործելու նախագիծ եւ ի թիվս բազմաթիվ կարծիքների կարևորվեց նախապես իրազեկում իրականացնելը եւ դրա մասին ավելի վաղ խոսելը նոր նախագիծի շրջանառության մեջ դնելը միգուցե սկզբում առողջապահության նախարարությունը կամ համապատասխան մարմինները այդ քայլը ձեռնարկեն նոր տնային շրջանառության մեջ Շնորհակալություն հարցի համար։ Ես ասեմ, որ առողջապահության նախարարությունը մշտապես իրականացնում է իրազեկման աշխատանքներ։ Հարցի կարևորությունը նոր չի առաջացել, հարցը կար մինչ այդ հետազոտությունները փաստում էին, որպես ասվել էր երևի շատ անգամ, որ Հայաստանում համարյա երկու անգամ գերազանցում է այն շեմը, հա, վերևի շեմը աղի օգտագործման նորմայի ոնց որ շեմը։ Որը որ առաջարկվում է առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից։ Բացի դրանից մենք գիտենք, որ շատ-շատերը ավելացնում են ուտելիք ընդունելուց առաջ, նույնիսկ չփորձած ժամանակ ավելացնում են աղ կամ տարբեր սոուսներ աղային պարունակությամբ, աղի բարձր պարունակությամբ։ Հարցը միշտ բարձրաձայնվում էր եւ միշտ իրականացվում են իրազեկման աշխատանքներ, սակայն այս նախաձեռնությունը իրականացնելիս առողջապահության նախարարության կողմից նախագիծը արդեն իսկ որ դրվեց շրջանառության մեջ, իսկ նպատակը այդ նախագծի, որը որ դրվում է էլեկտրոնային հարթակ, նախագծի նշանակությունը, նպատակը էլեկտրոնային հարթակ դնելու համար այն է հենց որ իրազեկվեն, որ տեղյակ լինի բնակչությունը, որ նմանատիպ նախագիծ է իրականացվում, իրենց առաջարկությունները կարող են այնտեղ տեղադրել, իրենց կարծիքը արտահայտել եւ մասնակցել այդ շրջանառության փուլում, նույնպես հանրությունը կարող է։ Եվ ասեմ, որ այսպես որ բարձրացավ այդ հարցը եւ լայնածավալ տեղեկացված դարան մեր բնակչությունը հենց այդ խնդրի հետ կապված շատ կարևոր է։ Նկատի ունեն միգուցե միայն իրազեկման աշխատանքներով լիներ, այսինքն նախագծի կարիքը չլիներ, քաղաքացին այնքան իրազեկվածներ, որ ինքը գիտակցեր, օգտագործեր թե ոչ, բայց եթե ես չեմ սխալվում, օրինակ միջազգային փորձությունը է տալիս, որ հենց կա այդ սահմանափակումները նույն եվրոպական երկրներում, որ աղը Այո, շատ երկրներում կա, շատ երկրներում իրականացվում են տարբեր միջոցառումներ, աշխատում են արտադրողների հետ, հասնընդարձունաբերության հետ, աշխատում են այդ սերվիսների, այդ ծառայությունների հետ, որոնք որ սննդամթերքի մշակում են իրականացնում կամ ռեստորանների եւ տարբեր սնունդ տրամադրող կազմակերպությունների հետ աշխատում են էլի կառավարությունները, հա, եւ տարբեր երկրներում այո կա այդ փորձը, քանի որ դա ԱՀԿ-ի ոնց որ առաջարկություններից մեկն է, աղի չարաշահման նվազեցման ուղված, եւ ես ոնց ասեցի, որ մենք ուղությունը մեր ոչ միայն դա է, այլ տարբեր ուղություններով է աշխատում առողջապահության նախարարությունը, այդ թվում ասեմ ձեզ նաեւ, որ ամենաշատ սպառում սպառման արտադրատեսակը, որը որ նաեւ պարոն Պիպոյանը նշեց, դա հացամթերքն է, հացն է, եւ հացով, հենց հացով ստացված աղի տոկոսը շատ բարձր է։
քանի որ մթերքն է շատ օգտագործվում։ Եվ մի երկու տարի առաջ երևի այլ առողջապահության նախարարության նախաձեռնությամբ իրականացվեց այսպես մի միջոցառում գոստերում, հա, մեր սպիտակացի գոստում շեմ դրվեց աղի քանակի։ Եվ դա իրականացվում են տարբեր ուղություններով, սրա մասին տեղյակ չեղավ բնակչությունը, բայց միջոցառումը իրականացվում է։ Եվ տարբեր այլ միջոցառումներ, այդ թվում իրազեկումը, ոնց ասեցի, ուղղակի ոչ երևի շատ լայնածավալ։ Կրթությունը էլի իրականացվում է, և դպրոցահասակ տարիքի երեխաների շրջանում, նույնիսկ ես ասեմ, երեկ ես իմ երեխայի հետ դաս անելուց հենց այդ թեմային էինք անդրադարձել՝ աղի չարաշահման, առողջ սննդի օգտագործման, տարբեր ոնց որ մոդուլներով, տարբեր բլոկերով, տարբեր կողմերից իրականացվում են այդ միջոցառումները, բայց բավական չեն։ Այսօրվա մեր հետազոտությունները ապացուցահեն, գիտական հետազոտությունները ցույց են տալիս, որ միջոցառումները բավական չեն և անհրաժեշտ են քաղաքական քայլեր։ Շնորհակալ եմ, պարոն Պետրյան, բացի հացից որ այլ մթերքներն են, որ աղ են պարունակում և մեր ծննդակարգում շատ են օգտագործում։ Շատ լավ, դա դարձալ աղի թեմային անդրադառնալով, պետք է ասեմ, որ մեկ անգամ արդեն շեշտեցի, մեր հետազոտությունները մենք իրականացնում ենք թիրախային տարբեր խմբերում և բոլոր հաշվարկները իրականացնում ենք ըստ կլաստերային հետազոտության մեթոդների։ Ի դեպ ասեմ, այս թեմայով ևս խոսել ենք Տիկին Մնացականյանի հետ, Տիկին Մնացականյանը ասում է, դուք մաքսիմալիստ եք, ասում եմ, ոչ, մենք գիտնական ենք, որտեվ գիտնականները պետք է այս մեթոդներով աշխատեն, իսկապես սա շատ կարևոր է, և որպեսզի հասկանանք նաև այս կարևոր պատկերը, ինչպես շեշտվեց օրինակ աղը, այստեղ ևս շատ կարևոր է, որ օրինակ տարբեր խմբերում Երևան քաղաքում վերջին տարիներին հստակ տենդենս և դինամիկա է նկատվում հացի սպառման ծավալների կրճատման և լավաշի քանակի ավելացման։ Եթե մենք մեր մի 3-4 տարի առաջվա հետազոտություններով ունեինք օրական 250-ից մինչև 310 գրամ հաց և լավաշ, ապա վերջին հետազոտությունները արդեն ցույց են տվել, որ ազգաբնակության 70%-ը օգտագործում է մոտավորապես 130 գրամ հաց և լավաշը օգտագործում է մոտավորապես 65.4 գրամ։ Այսինքն արդյունքում ունենք, որ Երևան քաղաքի 70%-ը մինչև 200 գրամ սպառողներն են, և 200 գրամ և ավելի սպառում են դրանից հետո տարբեր տոկոսային խմբերով ազգաբնակության։ Եվ իհարկե ունենք նաև մարզային կտրվածքով տվյալներ, սրանք ևս շատ կարևոր են, որովհետև ինչպես շեշտել եմ, հացի սպառումը ունի ինչպես սոցիալ-տնտեսական գործոնն է շատ կարևոր սպառման վրա, այնպես էլ բնականաբար խոհանոցի, ազգային սովորույթների, և պետք է ասեմ, որ օրինակ այդ առումով հետազոտությունները ցույց են տալիս, որ օրինակ կոտայքում է բավականին բարձր սպառումը, Գեղարքունիքում է բավականին բարձր, այսինքն մարզերում այնուամենայնիվ ունենք հացի սպառման ավելի բարձր թիվ։ Ինչ վերաբերվում է աղի պարունակությանը, ապա պետք է այստեղ ևս շեշտեմ, որ աղի և նաև այդ տերմինը, որը օգտագործում ենք, թաքնված աղի, ինչու թաքնված աղ, երկու տերմին կա, թաքնված շաքար և թաքնված աղ, երբ որ դուք այդ մթերքը օգտագործում եք, իր աղի համից կամ իր շաքարի համից չեք կարողանում գլխին կնել, որ ինքը այդքան աղ կամ այդքան շաքար է պարունակում, և այդ առումով բնականաբար ապխտած մսամթերքը, ապխտած պանիրները և նաև այն խորտիկները, որոնք օգտագործվում են, հա, տարբեր միջոցառումների, մասնավորապես հա գարեջրային խորտիկները, որի մեջ մտնում են օրինակ ջերկին, ինչու եմ սա հատուկ շեշտում, որովհետև չեմ կարծում, որ առօրյա պայմաններում մարդը ջերկի կօգտագործի, դա ավելի շատ ուղեկցվում է այդպես ինչ-որ տարբեր միջոցառումներին, կամ աղով բովացի սերը, կամ տարբեր հատիկեղենը, և այստեղ ևս շատ կարևոր դեր և նշանակություն ունի մի կարևոր խնդիր, տեսեք դարձյալ, որ այդ խնդրի հետ չեն բախվում միայն սոցիալական խնդիրներ ունեցող մարդիկ, և պետք է շեշտեմ, որ նաև այս հետազոտությունները, որը որ մենք իրականացնում ենք, այստեղ ևս շատ կարևոր է հասկանալ, որ այդ խմբերում է պետք իրականացնել այս հետազոտությունները, որովհետև մենք ունենք շատ կարևոր խնդիր, ցավով եմ շեշտում, բայց դա բոլորիս վրա է տարածվում, մեր իրականությունը հաճախ սահմանափակվում է Երևանի փոքր և մեծ կենտրոնով, բայց ցավով
ամբողջ սրտի մենք ունենք 3 միլիոնանոց ազգաբնակություն եւ մեր բոլոր որոշումները պետք է ներառեն նաեւ մեր մարզային առանձնահատկությունները։ Այս առումով պետք է շեշտեմ, որ ցավոք սրտի մենք ունենք մարզերում կենթանական ցակում ունեցող մթերքների, այդ թվում միս մսամթերքի շատ ցածր տոկոսով սպառում, եւ ասեմ, որ նաեւ աղի պարունակության առումով կարեւոր դեր եւ նշանակություն ունեն թթուները, որտեղ թթուները եւս պարունակում են բավականին մեծ քանակությամբ աղ, բայց դրա հետ մեկտեղ եւս շատ կարճ ժամանակից օգտվեմ եւ կարեւոր տեղեկատվություն տամ։ Հայաստանի Հանրապետության պարագայում շատ կարեւոր է երբ է իրականացվում հետազոտությունը, որովհետեւ միջազգային փորձուց է տալիս, որ զարգացած երկրներում, այդ թվում եվրոպական երկրներում, սննդային սովորույթները եւ մի մթերքի սպառում այդքան թռիչքային չէ, որքան Հայաստանում, ինչու, որովհետեւ այնտեղ սուպերմարկետներին տարեկան գին է առաջարկվում, ամռանը շատ մեծ գինը չի իջնում եւ ձմռանը շատ չի բարձրանում, եւ օրինակ լոլիկի գինը տարվա կտրվածքով տատանվում է, ասենք 20-30 կամ ասենք 50%, իսկ Հայաստանի Հանրապետության պարագայում դուք գիտեք, լոլիկի գինը կարող է տատանվել 100 դրամից մինչեւ 1500 դրամ։ Հետևաբար, երբ օրինակ մենք իրականացնում ենք մեր հետազոտությունը ձմռանը, մենք ունենում ենք բացառապես այլ սննդակարգ եւ այլ սննդային սովորույթներ։ Երբ հետագայում իրականացնում ենք ամռանը, ունենում ենք լրիվ այլ պատկեր։ Եվ այդ առումով եւս կուզեի շեշտել, որ փոխվում է ինչպես տեսակային կազմը, այնպես էլ էականորեն քանակները։ Եթե նայենք մեր հետազոտությունների պատկերը, ապա առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ասում է, եւ ընդհանրապես բոլոր սննդաբանները եւ սննդագետներն են ասում, կարեւոր դեր եւ նշանակություն ունի մրգերի եւ բանջարեղենի սպառումը, եւ ահակն խորհուրդ է տալիս օրական 5 չափաբաժին, չափաբաժինը 80 գրամն է, այսինքն 400 գրամ օգտագործել միրգ եւ բանջարեղեն։ Հիմա եթե ես ձեզ տարեկան կտրվածքով ասեմ մեր սպառումը, այն մոտավորապես տացվում է 300-ից 320 գրամ։ Հիմա դուք կարող եք ասել, «Էս ի՞նչ է ասում, ո՞նց կարող լինի 320 գրամ, մենք սեզոնին ուտում ենք լոլիկ, սեզոնին ուտում ենք վարունգ, ուտում ենք տակդեղ»։ Այո, արդյունքում ի՞նչ ենք ունենում։ Ամռանը մենք օգտագործում ենք 400 գրամից շատ ավելի շատ միրգ եւ բանջարեղեն, եւ ձմռանը մեր մոտ բանջարեղենի սպառումը շատ փոքր թիվ է կազմում։ Այսինքն նաեւ այս թռիչքային քանակներն ունենք, որտեղ ամռանը գրեթե բոլորը, ես թվերը տեսնում եմ, 73% գրեթե ամեն օր օգտագործում է օրինակ լոլիկ, վարունգ, տարբեր բանջարեղեն, ապա ձմռան ամիսների ընթացքում բանջարեղեն եւ մեծ քանակներով սպառողների միայն 10%-ն է օգտագործում։ Հետևաբար այս հետազոտությունները շատ կարեւոր են, որովհետեւ նաեւ մեզ մոտ ցավոք սրտի այն նմանատիպ խնդիրներ ունենք, եւ ճիշտ է, այսօր նաեւ պայմանավորվեցինք Տիկին Նացականյանի հետ, որ սննդի անվտանգության թեմաները չեն կարծարծելու, բայց տեսեք, այստեղ եւս կարեւոր խնդիր կա, որովհետեւ երբ հաշվարկները իրականացվում է թունաքի միկատների օրինակ կոնցենտրացիաների որոշելու, հա, մարդիկ հաշվարկները իրականացնում են միջին սպառման թվերով, եւ արդյունքում առողջական ռիսկերը եւս հաշվարկված են այդ սպառումների համար։ Իսկ մեզ մոտ ինչ է ստացվում։ Մենք ամռանը ունենք սպառողներ, որոնք օրական 1 կիլոգրամ 200 գրամ միրգ եւ բանջարեղեն են օգտագործում, այսինքն 3 անգամ ավել։ Իդեպ ասեմ, որպեսզի ձեր համար տարօրինակ չհնչի, օրական 1 կիլոգրամ 200 գրամ միրգ եւ բանջարեղեն շատ մեծ քանակ չի, դա 1 լոլիկ, 1 վարունգ, 1 խնձոր եւ 1 ընդամենը կտոր ձմերուկն է։ Դա արդեն իսկ 1 կիլոգրամ 200 գրամ է կշռում, այսինքն հայկական ընտանիքներին եւ հայ սպառողներին շատ մոտ սննդային սովորույթներ։ Եվ արդյունքում դուք գիտեք, հենց այդ սեզոնին է, երբ թունաքի միկատների պարունակությունը, որտեղ հիմնական դաշտի սեզոնն է, եւ արդյունքում արտստանում է ոչ թե 400 գրամ, այլ 1 կիլոգրամ 200 գրամ միրգ եւ բանջարեղեն, եւ ամռանը, երբ այո լավ է, որովհետեւ օրգանիզմը շատ կարևոր վիտամիններ է ստանում, բայց այդ շատ կարևոր եւ օգտակար վիտամինների հետ ցավոք սրտի ստանում է նաեւ այն թունաքի միկատները, որոնք առողջապահական տեսանկյունից դարձյալ բազմաթիվ քրոնիկ ռիսկեր կարող են առաջացնել, այդ թվում քաղցկեղացին եւ հեռահար ազդեցություն օրգանիզմի վրա։ Շնորհակալ եմ շատ։ Հաջորդ հարցը, որ գործընկերոջից եկել է, ընդհանուր արմամբ անդրադարձակ, եթե ավելի լուսնելու բան եք, խնդրեմ ասեք։ Հաց քաղցրեղեն գազարված ըմպելիքների մասին խոսեցինք, ուսումնասիրությունը կատարվում է, թե ոչ, այդ մասին նշեցիք, խնդրում են նշել, թե
առողջական ինչ խնդիրներ են առաջանում այդ մասին նույնպես խոսեցինք, եւ որական որ մթերքն ինչ քանակությամբ պետք է օգտագործել, կան ինչ որ խորհուրդներ նախընտրելի որոռվա ընթացքում, որ սննդամթերքն ավելի շատ ճիշտ օգտագործել ինչ մարդչապատնում։ Իհարկե, ես ճիշտ ասած մի կարևոր նաեւ այստեղ մեսիջ ունեմ նաեւ հանրությանը փոխանցելու, տեսեք շատ կարևոր է, երբ մենք խոսում ենք մթերքներից եւ երբ խոսում ենք մթերքների խմբերից, միշտ Եզովպոսի առակի օրինակն եմ բերում, երբ ասում են գնա եւ բեր աշխարհի ամենալավ բանը եւ բերում է լեզու, հետո ասում են գնա եւ բեր աշխարհի ամենավատ բանը դարձալ բերում է լեզու։ Հիմա տեսեք շատ կարևոր է նաեւ այն ասորտիմենտը եւ այն բազմազանությունը, որը որ մեզ առաջարկում են մեր խանութները, մեր արտադրողները, որովհետեւ մինչեւ մենք չկարողանանք առաջարկ ձևավորել, բնականաբար եւ հակառակը, հա, պահանջարկ ձևավորել չի լինի դրա առաջարկը։ Տեսեք, մենք օգտագործում ենք հաց, ես նշեցի, հա, օրինակ Երևանում ասենք 190 գրամ կամ 200 գրամ, Արագածոտնում 240, Արարատում 230, Արմավիրում 200 եւ այսպես շարունակ։ Հիմա արդյոք սա լավ թիվ է, լավ ցուցանիշ է թե վատ, այս հետազոտությունները իրականացնելու համար մենք դրա համար վերլուծում ենք, թե մարդը իր օրական կալորիաների քանի տոկոսը որ մթերքներից է ստանում, եւ ունենում ենք նմանատիպ պատկերներ, հա, եւ վերել եմ նաեւ համակարգչով։ Հիմա բնականաբար, երբ մարդը մենք տեսնում ենք, որ իր համար անհրաժեշտ կալորիաների չափաբաժինները կամ այդ բալանսավորումը չի ապահովում, դա արդեն իսկ խնդրահարույց է։ Բայց մյուս կողմից մենք խոսում ենք, որ թաղանթանյութը օրինակ կամ բջջանյութը ունի կարևոր դեր եւ նշանակություն, եւ ինչ է ստացվում մեզ մոտ, բոլոր հացերը պատրաստվում են ցորենի բարձր տեսակի ալյուրից, այսինքն եթե մարդը օգտագործի օրինակ ամբողջահատիկ հաց կամ չգիտեմ առաջին եւ երկրորդ սորտի ալյուրներով պատրաստվող հաց, օգտագործի ամբողջական օրինակ մակարոնային արտադրանք, բնականաբար այս դեպքում կարող ենք ասել, որ ընդհանրապես առողջությունը չի վնասի, ինչու, որովհետեւ ամբողջահատիկ ալյուրից պատրաստվող հացը պարունակում են նաև մարդու օրգանիզմի համար անհրաժեշտ քանակությամբ ինչպես անտինուտրիենտը, որովհետև այս պարագայում մեր համար այն հանդիսանում է կան բազմաթիվ անտինուտրիենտներ, որի հենց այդ կապված ընդարձունաբերությունից հանել են, որպեսզի գեղեցիկ ապրանքային տեսք ստանան ձեզ համար։ Բայց այս դեպքում շատ կներեք, բայց էսթետիկական կողմին կուլ գնալու պատճառով արդյունքում դուք ձեր օրգանիզմը չի ստանում բավարար քանակությամբ այն նյութերը, այն սննդանյութերը, որը անհրաժեշտ է նաև ձեր առողջության եւ երկարակեցության պահպանման առումով։ Կան շատ կարեւոր խորհուրդներ, բնականաբար, որ ցանկալի է, որ եւ հացը, եւ հատի կեղենը, եւ ալրային հենքով մթերքները մշտապես նախապատվությունը տան ամբողջահատի կալյուրից պատրաստվող տարատեսակին, որպիսի թաղանթանյութի եւ բջջանյութի բավարար քանակություն ստանա օրգանիզմը։ Երկրորդ կարեւոր հանգամանքը, որը շեշտեցի, օրական 5 չափաբաժին միրգ եւ բանջարեղենի օգտագործումն է, շատ կարևոր է բնականաբար կաթնամթերքի օգտագործումը, եւ այստեղ եւս մենք կարևոր խնդիր ունենք, որ կաթնամթերք ասելով պարտադիր չի, որ անընդհատ կաթնայուղի փոխարինիչով եւ ճարպի բարձր տոկոսով մթերքների սպառում ասկանանք, ինչ որովհետեւ մասնագետը ինտերվյուն տալիս է, հետո մեկ բառը վերցնում են եւ մարդիկ ասում են, թե թթվասերը օգտակար մթերք չի։ Նախ այդ կարծրատիպերը պետք է կոտրել, բոլոր մթերքները փոքր քանակներով չեն վնասում մեր օրգանիզմին, որևէ մեկը չի ասում ձեզ չարաշահեք կամ ամբողջ օրը նստեք, չգիտեմ, մեկ տուփ թթվասեր կերեք, բայց եթե դուք օրինակ ձեր ապսեի մոտավորապես 50%-ը բաղկացած լինի մրգերից եւ բանջարեղենից, նո ցերեկվա ժամերին դե ցանկալի է բնականաբար բանջարեղեն եւ կանաչեղեն, ապսեի կեսը բաղկացած լինի օրինակ որևէ հատիկից, մի օր դա կարող է լինել հնդկացորենը, մի օր կարող է լինել ձավարը, մի օր կարող է լինել հաճարը, մի օր կարող է լինել բրինձը, հա, տարբեր օրեր, եւ մնացած ապսեի դարձալ 25%-ը մի օր լինի, չգիտեմ, լոբազգի, մի օր լինի ձուկ, մի օր լինի հավի կրծքամիս, հավատացեք ինձ, որ դուք կստանաք ձեր օրգանիզմի համար անհրաժեշտ բոլոր նյութերը, ինչպես նաև բոլոր վիտամինները, եւ բնականաբար չեք ունենա առողջական խնդիր, բայց շատ կարեւոր խնդրի չանդրադարձանք, դա քաղցրավենիկների եւ գազավորված ըմպելիքների սպառումն է, դարձալ այստեղ մեր հետազոտությունները ցույց են տվել, որ խիստ թռիչքային են եւ խիստ տատանողական են այս տվյալները, ինչու, որովհետեւ ամռանը, երբ սկսվում է թար մրգերի սեզոնը, մասնավորապես ծիրանի, կերասի, ապա հունիսն է, ես տարի երևի ավելի ուշ կլինի, որովհետեւ տարին հետ է հուլիսից մինչեւ սեպտեմբեր
մեր սպառումը նվազում է, ապա եթե նայում ենք սեպտեմբեր, հոկտեմբերից մինչև մարտ, ապրիլ եւ մայիս, պետք է ասեմ, որ շատ մեծ է սպառողների այն խումբը, որը որ ամեն օր օգտագործում է թխվածքներ, քաղցրավենիկներ, փխրահացիկներ եւ թխվածքաբլիթներ։ Շնորհակալ եմ, պիտի մնացականն վերջին հարցն ձեզ։ Աշխատանքային խումբն արդեն ձևավորված է, երբանից եք սկսում աշխատել եւ արդյունքները գործնականում երբ կտեսնեք։ Աշխատանքային խումբը նոր է ձևավորվում, դեռ մենք ձևավորման դեռ աշխատանքային խումբը ձևավորման փուլում է, արդյունքները կլինեն ըստ արդեն բացված բացահայտված բացերի ընթացքում, հա, իրականացված միջոցառումների արդյունքում։ Տեսեք, միջոցառումները պետք է իրականացվեն շատ հետևողական, հաշվի առնելով իրականացված տարբեր հետազոտությունները, հաշվի առնելով միջազգային փորձը, գործընկերների կարծիքները հաշվի առնելով, ոնց ասված արդեն տարբեր ուղղություններով իրականացվող միջոցառումները պետք է արդեն նաև ոլորտի մասնագետների հետ քննարկվեն եւ ամփոփվեն միջև ինչ-որ մի քայլ ձեռնարկելը։ Իրազեկման աշխատանքները այդ թվում պետք է իրականացվեն ցանկացած միջոցառում իրականացնելիս։ Ասեմ, որ խնդիրները իրոք շատ են, մենք ունենք, նոր խոսվեց նրա մասին, թե բանջարեղենի եւ մրգերի օգտագործման հետ կապված դպրոցներում, ես ասեմ, հասանելիությունը, օրինակ, այս պահին դպրոցներում հասանելիությունը քաղցր խորտիկների շատ անգամ ավելի բարձր է, քան միրգ մաճարեղենի։ Ոնց ասվեց արդեն պարոն Պիպոյանի կողմից, մենք պետք է լինի պահանջարկ, որ լինի առաջարկ։ Եթե ճիշտ կրթենք եւ կարողանանք հասնենք նրան, որ այդ երեխաների պահանջարկ լինի երեխաների կողմից, նույնիսկ դպրոցներում, հա, մի կտոր, թեկուզ 5 րոպեվա ընթացքում կարողանան խնձոր գնեն եւ այդ խնձորով խնձորը խորտիկի փոխարեն օգտագործեն, ապա շատ անգամ շատ մենք խնդիրներ կլուծենք այդ ուղղությամբ։ Եվ ասեմ, հավելեմ նաև, որ առողջապահության նախարարությունը հաշվի առնելով, հասկանալով այդ խնդիրները եւ արդեն իսկ ձեռնարկել է շատ միջոցառումներ եւ շարունակում է այդ միջոցառումների իրականացումը, այդ ուղղությունների իրականացումը, եւ ձևավորված արդեն իսկ երբ որ ձևավորվի աշխատանքային խումբը, քայլ առ քայլ տարբեր միջոցառումներ արդեն իսկ նախատեսված են, ոչ միջոցառումները պետք է իրականացվեն։ Շնորհակալ եմ շատ հանգամանալիս ներկայացնելու համար, ձեր գործերին հաջողություն, կարծեմ առիթներ կունենանք դեռ անդրադառնալու արված աշխատանքին։ Շնորհակալություն։